Այժմ ներկայացվելիք դեպքերը որակվել են որպես ավազակային հարձակում։ Երկու դեպքում էլ զոհերը տղամարդ էին, և ուժի գերակայությունն ապահովելու միակ միջոցը թվային գերակշռությունն էր։ Այս կերպ ժամանակավոր հաջողությունն ապահովել էր, սակայն հարձակում նախաձեռնողները հաշվի չէին առել, որ տուժած քաղաքացու կողմն է նաև ոստիկանության ուժը։ Ընկերության մասին բանաստեղծություններ և վեպեր են գրվել, բայց այն ինչին ականատես եղանք օրեր առաջ, ոչ մի կապ չուներ ոչ բանաստեղծության, ոչ վեպի, ոչ ընկերության հետ։ Ընկեր կոչվածը ավազակային հարձակում էր կատարել համակուրսեցու նկատմամբ։ Խերական հետախույզության գլխավոր վարչությունում տեղեկություններ ստացվեցին այն մասին, որ Արտաշատ քաղաքի բնակիչներից մեկի նկատմամբ ավազակային հարձակում է կատարվել։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ ավազակային հարձակումը կատարել են Երևանի հարավարևմտյան զանգվածի 4 բնակիչներ։ Բերման ենթարկված Ժորա Հակոբյանը, Կարեն Գրիգորյանը, Մուշեղ Ավետիսյանը և Արթուր Զախարյանը մանկության ընկերներ էին։ Ժորա Հակոբյանը պարտքերի մեջ էր ու միակ ելքը հանցավոր ճանապարհով գումար ձեռք բերելը համարեց։ Ժորիկը այսպես էին դիմում նրան ընկերները։ Մի օր համակուրսեցու պարանոցի ոսկե շղթան մտաբերեց ու որոշեց այդ շղթայով իր պարտքերը մարել, և քանի որ մենակ չէր կարող, դիմեց մանկության ընկերներին, պատմեց հանցավոր մտահղացման մասին։ Առաջարկեց կողոպուտի ձևը, ես էլ համաձայնվեցի։ Սկզբից կոնկրետ չասեց ինչի համար է։ Ամբողջ սցենարը ովշին կազմակերպել էր։ Հետո ճամփին գնալուց ամեն ինչ բացատրեց։ Գործը դժվար չէր, միայն իրենց դերերը պիտի լավ խաղային, կասկած չարուցելու համար, որ վեճը սարքած է։ Եվ այսպես հունիսի 20-ին Ժորիկը համակուրսեցու հետ քայլում էր փողոցով, երբ Մուշոն ուսով խփեց, այդ տղեն Ժորի հետ էր քայլում, մենք էլ երեքով էինք, ու դրանից վեճը առաջանում։ Որից հետո որոշում եմ, որ գնան ինչ-որ մի հանգիստեղ խոսալու։ Ես էլ չեմ ուզում կուրսեցս մենակ տողամ, իրա հետ հելնում գնում Չարբախ։ Եթե պատահեր այնպես, որ համակուրսեցին նրան չընկերակցեր, ապա Ժորիկի սցենարը ջուրն էր ընկնում, բայց բախտը բերեց, ընկերը նրան մենակ չթողեց։ Տեղ հասնելով սկսեցին խոսել իրենց հուզող ուսի հարվածից։ Զրուցի ընթացքում սկսում են իրար քաշքշել, ու այդ կուրսեցուց մի հատ ապտակում են, որից հետո կռիվ է սկսում։ Կռվի ժամանակ չեմ հասկանում, չեմ ասում, որ ցեպս փոքվում է, սկսում եմ խաչնու ցեպը մանգալ։ Փնտրտուքն արդյունք չտվեց, ու մինչ նա կորուստն էր փնտրում, կռվողները աչքի պոչով հետևում էին, մեկ էլ հանկարծակի վեճը մարեց։ Ժորիկը նրան հուսադրեց, որ ամեն բան լավ է լինելու, կորուստը հետ են բերելու։ Այդպես օրեր անցան։ Ժորիկը սկսեց խուսափել համակուրսեցու զանգերից, և այդ էր պատճառը, որ տուժողը փորձեց վերիշել վեճի բոլոր մանրամասները։ Արդյունքում գտավ ամենակարևոր պահը, գտավ ու հասկացավ, որ նրանք ոչ թե անծանոթներ, այլ ծանոթներ են եղել։ Խոսակցության ընթացքում կուրսեցիս, երբ որ ծանոթանում էին, ունդե իրար ներկայանան, այդ ներկայանալու ժամանակ քմծիծաղա տալի, ու հետ էլ մոտ ինչ-որ կասկածներ առաջանում, ոնց որ իրանք ծանոթներ էին, ու այդ պահի իրա մոտ ծիծաղ առաջացրեց։ Իդեպ Ժորիկի մանկության ընկերները կատարածի համար զղջում էին, փաստով հարուցված է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Կոտայքի մարզի Քանաքեռավան գյուղի բնակիչներ 21-ամյա Անդրանիկ Սմբատյանն ու 20-ամյա Կարեն Գևորքյանը մի շարք ընդհանրություններ ունեին, ընկերներ էին, թաղեցիներ, նախկինում դատապարտված էին և երկուսն էլ մականունավոր, Անդրանիկը Քոթոն էր, Կարենը Ուլը, բայց այսքանով չէին բավարարվել, որոշել էին ընդհանուր հանցավոր գործով էլ զբաղվել։ Զույգի գործունեության մասին ոստիկանության կենտրոնականի բաժնի ծառայողները տեղեկացան օգոստոսի 8-ին ժամը 00:50-ին, երբ թիվ 1 համալսարանական բուժ կենտրոնից ահազանգեցին, որ քթի կոտրվածք ախտորոշմամբ բուժօգնության է դիմել մի քաղաքացի։ Ձեռնարկված համալիր միջոցառումների շնորհիվ ցանկալի արդյունքը երկար սպասել չտվեց։ Ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել են Օտակի մարզի Քանաքեռավան գյուղի բնակիչներ Կարեն Հակոբյանը և Սամվել Սմբատյանը, որոնք կար ժամանակահատվածում հայտնաբերվել և երկարացվել են ոստիկանության կենտրոնականի բաժին։ Բ
Բերման ենթարկվածները բացատրական աշխատանքների արդյունքում շուտով խոստովանեցին կատարածը։ Դեպքը տեղի էր ունեցել օգոստոսի 8-ի երեկոյան։ Սմբատյանն ու Գևորգյանը նախապես ծրագրել էին անելիքն ու մայրաքաղաքի կենտրոն թաղամաս եկել։ Մի քիչ քայլելուց հետո թիրախ էին գտել։ Աղջիկները գնացին, երկու տեղ էին մնացին։ Ասես ցանես լավ բան առիթ չկա։ Ասես գնա հարցրեն ինչ կա, քաշենք միանի վրա։ Իրար կպանք, ասի կամանց, դեն ես լավ չես, ասի քիլ քայլենք էին խոսանք։ Ոչ, ընդես քայլով, հետո մենք մտնում ենք դալան։ Խորամանկորեն տուժողին հարմար տեղ էին տարել և անցել գործի հիմնական մասին։ Ձեպուս քաշում է, դենց դետ իրար խպում բանենք անեմ ու պախտում են։ Գործն ավարտելուց հետո արագ փախել էին, ձեռք գցած ավարնել օգտագործել էին բացառապես զվարճանալու համար։ 100,000 էին տալի, տարանք ուրիշ լոմբարդ 200,000 տվին դերինք, գնացինք երրորդ մաս, երկու հատ մարմնավաճառ ենք վեկալի, գնացել ենք հտուց հետո տուն։ Հանգամանքները պարզվում են, քնությունը վարում է ոստիկանության կենտրոնի քնչական բաժինը։ Պարտք ու պահանջ, տոկոսային հարաբերություններ, ի վերջո վեճ ու կռիվ։ Իսկ այսօր ցավոք կարող ենք լսել վիճող կողմերից միայն մեկի պատմածը։ Օգոստոսի 23-ին ժամը 19:50-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից ոստիկանության նոր Նորքի բաժնում հաղորդում է ստացվել, որ Նանսենի փողոցի թիվ 13 շենքի առաջին մուտքի 3-րդ հարկից գազի հոտ է գալիս։ Մեկնած օպերատիվ խումբը հիշյալ շենքի թիվ 5 բնակարանում հայտնաբերել է բնակարանատիրոջ 1975 թվականին ծնված Արթուր Վարդանյանի դիակը։ Արտաքին զննությամբ դիակի կրծքավանդակի մասում հայտնաբերվել են կտրած ծակած վնասվածքների հետքեր։ Նարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվել է, որ օրեր առաջ նշված բնակարանում Վարդանյանի հետ վիճաբանել և նրան դանակով հարվածել է նույն փողոցի բնակիչ 1981 թվականին ծնված Միքայել Անանիկյանը։ Բացատրական աշխատանքների շնորհիվ Անանիկյանը օգոստոսի 24-ին ներկայացել է ոստիկանության նոր Նորքի բաժին և խոստովանել կատարածը։ Հարտուրից վերցրել է պարկով գումար $700 տոկոսով։ Հատանց, գնաց մի քանի ամիս առաջ, գնացել էի, որ պայմանավորվենք, ինքներ էր մեկ ուրիշին պարտք, որ պայմանավորենք այդ գումարը ոնց ենք վերադարձնում, օղի խնդրեց, իջա իրենց խանութից վերցեցի բերեցի, նստեցինք, իրար հետ խմեց, մի քիչ զրու ցարեցինք, հատանց, վերջում սկսեց ավել պակաս խոսալ, որ չտաս սենց կանեմ, նենց կանեմ, ոշոմ, ընտանիքի հետ կապված վիրավորանքը ասրեց, էլ ձեռքով խփեցի, դանակ հետևը պահած էր, հանեց, որ խփի, ձեռքով բռնացի, վնասի ձեռքս, ես վերցացի խփեցի գլխին։ Նորից այդտեղից գնում ենք նորից իր սպալնա, նորից ընդեղ ենք սկսում իրար խփել, գետնի վրա նորից գալիս ենք զալ վերջում, գցում ես գետին ուզում ա խեղդի արդեն, դանակը խփեմ մտնում ա վիզը, տեսնա որ արում կա թողում դուս եմ գալի, նրանց հետո մի քանի անգամ եկել եմ դուրը տծել եմ, եկել հույս ունել որ կենթանի կլինի։ Փաստի արդիվ ոստիկանության նոր Նորքի քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում է քննություն։